Բարև ձեզ, ինչպե՞ս եք։ Հուսով եմ ձեր ժամանակը արդյունավետ եք անցկացնում, իսկ պատմության դասը շատ կարևոր է այդ առումով, ինչու՞, որովհետև պատմությունը իրականում ժամանակի մասին է, եւ բնականաբար ուսումնասիրելով ժամանակը մենք միաժամանակ նաեւ զարգացնում ենք ժամանակի կառավարման մեր հմտությունները։ Սա շատ տրամաբանական է։ Եթե հիշում եք, մենք անցյալ դասին ես ձեզ խնդրեցի, որպեսզի մի փոքրիկ առաջադրանք կատարել, ինչի վերաբերյալ էր այդ առաջադրանքը, դա գրատպության թեմայի վերաբերյալ, հայատար գրատպության, երբ որ դուք պետք է գրեիք, եթե դուք ապրեիք, օրինակ 16-րդ դարում Վենետիկում, ինչ կլիներ ձեր շրջապատում, ինչ կլիներ ձեր տանը եւ ինչի մասին կերազեիք։ Հիմա եկեք հասկանանք, օրինակ, ինչի մասին եք դուք երազել։ Հուսով եմ, չեք երազել ունենալ մի լավ Ferrari, ապրելով 16-րդ դարում, հուսով եմ, չեք երազել ունենալ մի լավ համակարգիչ, պլանշետ եւ այլն եւ այլն։ Այսինքն, այս ամբողջ առաջադրանքի իմաստն այն էր, որ մենք կարողանանք մեզ տեղափոխել այն ժամանակվա իրականության մեջ եւ մեր գնահատականները, մեր վերլուծությունները այդ ժամանակվա իրողությունների մեջ տանք։ Սա շատ կարևոր պատմական խնդիր է, որը կոչվում է պատմական ապրումակցում եւ հուսով եմ ձեզ մոտ ստացվել է։ Հետագայում այս խնդիրը եւս մի քանի անգամ մենք փորձենք միասին զարգացնել։ Եվ այսպես այսօրվա մեր թեման նվիրելու ենք հնդկահայ գաղթօջախին։ Մասնավորապես այնտեղ, ինչպես այնտեղ հայտնվեցին հայերը, ինչ հանգամանքներով եւ հսկայական Հնդկաստանում, բազմամիլիոն Հնդկաստանում, ինչպես մի քանի հազար հայ կարողացան այն աստիճան կայանալ, որ դարձան Հնդկական օվկիանոսում իրականացվող ծովային առևտրի ամենակարևոր խաղացողներից մեկը։ Բայց ամենակարևոր մեր թեման այսօր Հնդկահայ գաղթօջախում, մասնավորապես Մադրաս քաղաքում, որն այսօր կոչվում է Չենայ, այդ քաղաքում ստեղծված սահմանադրություններ 18-րդ դարի երկրորդ կեսին։ Փորձենք հասկանալ, ինչու հնդկահայերը երբ ապրում էին Հնդկաստանում, նրանցից շատերը ուղղակի վաճառականներ էին, որոնք կատարում էին ծովային առևտուր, մեծ գումարներ էին վաստակում, եւ նրանց ինչին էր պետք ստեղծել սահմանադրություն դեռևս գոյություն չունեցող հայկական պետության համար։ 18-րդ դարում, դե պատկերացրեք, դա այն ժամանակն էր, երբ որ նույնիսկ գոյություն չունեին աշխարհի այսօրվա պետությունների մեծագույն մասը, եւ նույնիսկ Ամերիկայի Միացյալ Նահանգները նոր էր ձեռք բերել իր անկախությունը։ Ահա այդ ժամանակամիջոցում մի փոքր շատ տարօրինակ է նույնիսկ, երբ որ մենք մտածում ենք, թե ինչու այդ հնդկահայ առևտրականները, վաճառականները հասել են այնպիսի իրողությունների, այնպիսի կայացման փուլի, որ նրանց համար առաջնահերթ էր դարձել ստեղծել պետություն, հայկական պետություն Հայաստանում։ Եվ հիմա փորձենք հասկանալ, ինչ որն էր նրանց առաջին քայլը, որի հիման վրա նրանք փորձում էին ստեղծել այդ պետությունը։ Ինչու հնդկահայերը ստեղծեցին այդ սահմանադրությունը, այս հարցին մենք անդրադառնանք երկրորդ մեր քննարկման ժամանակ, բայց հիմա մենք հասկանանք, մի փոքր հասկանանք, թե ինչպես էին հայերը հայտնվել Հնդկաստանում։ Երևի լսել եք Շահ Աբաս շահի մասին, Պարսկաստանի Շահ Աբաս շահի մասին, որը 17-րդ դարի սկզբին հին ջուղաբնակավայրից, դա գտնվում է այսօրվա Նախիջևանում, բազմահազար հայերի տեղափոխեց այսօրվա Պարսկաստան Իրանի ամենախոշոր քաղաքներից մեկի Սպահանի մոտակայքում գտնվող մի բնակավայր։ Այստեղ նրանք հիմնեցին նոր բնակավայր, որի անունը դրեցին Նոր Ջուղա, հետևելով նրանց նախկին բնակավայրի անվանը։ Բայց եկավ մի պահ, երբ որ այս բնակավայրի Նոր Ջուղայի հայերը, որոնք ակտիվորեն ներգրավվել էին արևելք արևմուտք առևտրային հարաբերությունների մեջ, հատկապես Մետաքսի համեմունքների հարաբերությունների մեջ, եկավ մի պահ, երբ որ Իրանում, Պարսկաստանում սկսվեցին տնտեսական քաղաքական ճգնաժամեր, որը իր հետ բերեց նաև բռնաճնշումների որոշակի, եւ հայերը աստիճանաբար սկսեցին դուրս գալ Իրանից։ Բայց ուր պիտի հայերը գնային։ Եթե նայենք քարտեզին, մենք կտեսնենք, որ եթե նրանք հետ չէին գնալու, ապա գլխավոր, այսպես հիմնական թիրախը կարող է լինել հենց Հնդկաստանը։ Ինչու Հնդկաստանը, որովհետև այդ Հնդկաստանը ուներ հսկայական ծովապ, իսկ հայերը դեռևս հիշում է Կիլիկյան Հայաստանում ավանդաբար նրանք արդեն ներգրավվել էին այդ ծովային առևտրային մշակույթի մեջ, եւ բնականաբար Հնդկաստանը իր մեծ նավահանգիստներով գայթակղելու էր հայերին դեպի իրենց։ Եվ հայերը աստիճանաբար տեղափոխվեցին Հնդկաստանի մեծ քաղաքներ՝ Կալկաթա, Մադրաս, Բոմբեյ եւ այլ քաղաքներ, որոնցում նրանք հիմնեցին կազմակերպված համայնքներ։ Եվ այդպես նրանք 18-րդ դարի վերջին եկան այնպիսի իրողությունների, որ արդեն իրենց համար անհրաժեշտ համարեցին
ստեղծել հայկական պետություն։ Մի փոքր հասկանանք ինչու կրկին ինչու պիտի առևտրականները, վաճառականները ցանկանային ունենալ պետություն։ Այս հարցին պատասխանելու համար մենք կփորձենք նորից վերլուծել այդ խնդիրը։ Եվ այդ խնդիրը լուծելու համար շատ արդյունավետ կլինի ներքին եւ արտաքին պատճառները վերլուծել այս պարագայում։ Հիմա անդրադառնանք ներքին պատճառներին։ Ուրեմն ինչպիսի ներքին պատճառ կարող են ունենալ հնդկահայերը, որպեսզի ունենային պետություն։ Թերևս մի փոքր ոյփ, եթե ցանոթանաք այդ ժամանակվա համաշխարհային պատմության մի քանի այսպես դրվագների, կարող եք կարդալ, որ այդ ժամանակամիջոցում Հնդկաստանում էին հաստատվել եվրոպական պետությունների, հատկապես Բրիտանիայի առևտրային ընկերությունները, արևելյան հնդկական առևտրային ընկերությունը, որը արդեն իսկ սպառնում էր դուրս մղել հայկական առևտրային ընկերություններին, առևտրականներին, հնդկական օվկիանոսի առևտրից։ Ավելին, հայերը արդեն հասնում էին ոչ միայն հնդկական օվկիանոս, հնդկական օվկիանոսի տարբեր ծայրեր, այլ կան հստակ տվյալներ, որ հայերը նույնիսկ հասնում էին Ատլանտյան օվկիանոսի հեռավոր վայրեր, ընդհուպ մինչև Կարիբյան ծով, եւ սա արդեն շատ հզոր էր, հզոր առևտրային ցանց էր ստեղծել հայկական առևտրային կապիտալի համար, ինչը բնականաբար մրցակցության առիթ էր դառնալու։ Եվ այս սուր մրցակցության պայմաններում հայերը, հայ առևտրականները սկսեցին լուրջ խնդիրների առջև կանգնել։ Եվ եթե անգլիացին ինքը որևէ խնդիր ունենալով դիմում էր իր պետությանը, ֆրանսիացին դիմում էր իր պետությանը, հոլանդացին դիմում էր իր պետությանը, եւ պորտուգալացին եւ մյուս բոլոր պետությունները, ազգերը որևէ խնդիր ծովահենության, տարբեր արգելքների դեպքում դիմում էին իրենց պետությանը, հայերը չունեն այդպիսի պետություն։ Հետևաբար հենց իրենց շահերից ելնելով, սա զուտ միայն իրենց ներքին պատճառներից ելնելով, նրանք կարող էին ցանկանալ ունենալ որևէ պետություն, որի միջոցով կկարողանային լուծել այդպիսի խնդիրներ։ Ահա հենց սա շատ կարևոր ներքին պատճառ էր, որը հասունացել էր հենց հնդկահայերի մոտ ունենալ պետություն։ Բայց ինչպիսի պետություն, հիմա սա կքննարկենք։ Այսինքն ներքին շատ կարևոր պատճառ էր ունենալ պետություն, ինչպես մյուս բոլոր առևտրային ազգերը, որոնք առևտուր էին անում ամբողջ աշխարհում, ունենալ պետություն։ Պետություն, որը նրանց ուղակի երաշխավորը կլիներ։ Ես գրեցի մեկ ներքին պատճառ, բայց այնտեղ պատճառները բազմաթիվ էին։ Դա կլինեին ներքին անհատական պատճառներ, նրանց մեջ, երբ որ մենք ասում ենք առևտրականներ, դա չի նշանակում, որ նրանք միայն ապրում էին մատերիալ կյանքով, նյութական կյանքով, այլ երբ որ մենք կարդանք նրանց ստեղծագործությունները, կհասկանանք, որ նրանք հասել էին շատ մեծ իդեալների։ Ինչպիսի իդեալների էին հասել, ահա հենց սա շատ կարևոր արտաքին պատճառներից մեկն է։ Գիտեք, սահմանադրությունը, որը անվանվեց որոգայթ փառած, որի անվանումը նույնպես հիմա մենք կքննարկենք, ինքը հանրապետության համար նախատեսված սահմանադրություն էր։ Այսինքն հնդկահայերը ոչ թե ցանկանում էին ստեղծել միապետություն թագավորով, այլ նրանք ցանկանում էին ստեղծել հանրապետություն, որտեղ կլիներ պարլամենտ, այսինքն ժողովրդավարական խաղի կանոններ։ Դուք պատկերացնում եք 18-րդ դար եւ նման մեծ երազանքը, ինչպիսին կարող են ունենալ նաեւ հենց 16-րդ դարում, 17-րդ դարում որևէ հայ, փորձում էին իրականացնել հենց հնդկահայրը իրենց ֆինանսներով եւ նաեւ ինտելեկտով։ Եվ ահա արտաքին պատճառներից մեկը նաեւ այն էր, որ հնդկահայրը ապրելով Հնդկաստանում սերտ շփումների մեջ էին այդ ժամանակվա անգլիական, ֆրանսիական, քաղաքական, հասարակական մտքի ներկայացուցիչների հետ։ Երևի լսել եք ուտոպիա բառը։ Այսինքն, երբ որ մարդիկ ցանկանում են, երազում են եւ փորձում են ինչ-որ մի բան ստեղծել, դա այդ պահին թվում է, թե այդ երազանքը անիրականանալի ինչ-որ մի բան է։ Եվ այդ ուտոպիան, որը հենց շատ տարածված էր այդ ժամանակվա եվրոպական իրականության մեջ, ինչպես նաև գիտեք, որ Անգլիայում արդեն իսկ վաղուց տեղի ունեցել բուրժուա դեմոկրատական հեղափոխություն, Ֆրանսիայում դեռևս արդեն պիտի տեղի ունենար, եւ այս ամբողջ խմորումները եւ նրանց այդ մտավոր իրականությանը շփումները հնդկահայերին մոտ հասունացեցին հենց հատկապես հանրապետական կարգեր ունեցող պետության համար ստեղծել սահմանադրություն։ Այսինքն ի սկզբանե պետության հիմքում նրանք դրեցին միտքը դեռևս չեղած պետության համար, եւ երբ որ մենք այսօր ունենք այդ պետությունը, դա շատ կարևոր է, որովհետեւ երբ որ մենք ուսումնասիրենք, թե ինչու այդ պետությունը ի վերջո իրականություն դարձավ, հենց դրա հիմքում դրված է այդ երազանքը, որը դրվել է հարյուրավոր տարիներ առաջ։ Եվ այսպես արտաքին պատճառներ այն, որ հնդկահայրը սերտ շփումների մեջ էին անգլիացիների, եվրոպական տարբեր
իրականությունների ժողովուրդների հետ եւ այդ շփումները հավելյալ հասունացում էին ապահովում, որպեսզի նրանք ստեղծեն հատկապես հանրապետական կարգեր ունեցող պետության համար սահմանադրություն։ Այսինքն եվրոպական պետություններ։ Կրկին, ինչպես նախորդ մեր հանդիպումներում, դուք կարող եք շարունակել այս պատճառները, դրանք հավատացում եմ բազմաթիվ են, ուղղակի ժամանակը մեզ չի ներում, որպեսզի մենք շատ ավելի մանրամասն անդրադառնանք այդ պատճառներին, բայց սա շատ կարևոր է, որպեսզի հասկանանք, թե ինչու նրանք շատ են ցանկանում ունենալ սահմանադրություն եւ սահմանադրությունը դնել պետության հիմքում։ Շատ լավ։ Հիմա մենք փորձենք իրար հետ հասկանալ, թե ինչու որոգայթ փառած, ինչու այս սահմանադրության անունը դրվեց որոգայթ փառած։ Որոգայթ հասկանում եք, որ կոչվում է այսպես թակարդ։ Փառած, փառքի թակարդ, այսպես, եթե բառացին փոքր միանգամից այսպես կոպիտ թարգմանենք, փառքի թակարդ։ Ինչու է սահմանադրության անունը դրվել փառքի թակարդ։ Մեկնաբանությունը շատ ակնհայտ է, չնայած շատ ժամանակ դժվար է ըմբռնել։ Իրականում հենց սահմանադրություն, երբ որ մարդը, օրինակ բերեմ ձեզ, ընտրվում է եւ դառնում է պետությունը կառավարող իշխանավոր, ըստ էության նա վտանգվում է փառքի մեջ մտնելու, այսպես փառքի իրականության մեջ մտնելու, եւ կարծես թե սահմանադրության իդեան դրված էր, գաղափարը դրված է նրանում, որ եթե դու քո փառքը, այսպես քո իշխանությունը օգտագործես քո անձնական նպատակների համար, դու կընկնես թակարդը։ Ահա հենց իդեան, գաղափարը սրանում էր, որ սահմանադրություն, դնել սահման այն իրականությունների, այն գործողությունների առաջ, որոնք չեն ծառայի հանուն հանրային շահի, եթե դու ենթադրվում է, որ պետք է ծառայես հենց այդ հանրային շահի համար, որոգայթ փառած։ Եվ վերջում ես ունեմ մի առաջադրանք, որը կայանում է հետևյալում։ Դա համեմատական վերլուծություն է, ընդհանրապես պատմությունը շատ է սիրում համեմատություններ։ Ձեր առջև դուք կտեսնեք հիմա էկրանին որոշ ժամանակով այդ առաջադրանքը։ Ինչու՞ է կայանում այդ առաջադրանքը։ Դուք կտեսնեք որոգայթ փառածից մի հատված, մի հոդված, կետ, որը վերաբերում է մարդու իրավունքներին, այսպես։ Իհարկե այն ժամանակամիջոցում դժվար թե հենց այդպիսի տերմին լիներ, բայց ըստ էության դա վերաբերում է մարդու իրավունքներին։ Եվ զուգահեռ դուք կտեսնեք դրա տակը մերօրյա Հայաստանի Հանրապետության մերօրյա սահմանադրության հենց նմանատիպ մարդու իրավունքների ընդհանրապես հենց առաջնային գլխավոր հոդվածներից մեկը։ Ձեր առաջադրանքը հետևյալն է։ Դուք կարող եք նաև հետագայում YouTube-ից, հա, համացանցից այս տեսանյութը կանգնեցնել եւ այդ տեքստը ավելի հանգիստ վերլուծել։ Ձեր առաջադրանքը հենց գրված է այնտեղ։ Կայանում է հետևյալում. համեմատել այս երկու սահմանադրությունները, այս երկու կետերը, եւ գտնել դրանց միջև եղած նմանություններն ու տարբերությունները, եւ միաժամանակ գրել պատճառները, ինչու են դրանք իրար նման եւ ինչու են դրանք իրարից տարբեր։ Եվ այսպես այսօր մենք փորձեցինք հնարավորինս պատկերացնել, թե այն պետությունը, որ մենք այսօր ունենք, ինչ տքնաջան աշխատանքի շնորհիվ էր։ Եվ այդ տքնաջան մեծագույն ներդրումներից մեկը ունեցան հնդկահայերը, իդեմս հնդկահայ սահմանադրության։ Շնորհակալություն, ստեսություն, մինչ հանդիպում։ Բարև ձեզ, սիրելի աշակերտներ։ Այսօր մի քիչ խոսելու ենք երկենցաղների եւ սողունների առանձնահատկությունների մասին։ Քանի որ մեր ժամանակը կարճ է, բոլոր առանձնահատկություններին չենք անդրադառնա, այլ կխոսենք միայն այն հատկանիշների մասին, որոնք թույլ են տվել երկենցաղներին ապրել ցամաքում, իսկ սողուններին լիարժեք գravel ցամաքը։ Դրա համար կանդրադառնանք բոլոր օրգան համակարգերին մեկ առ մեկ եւ կտեսնենք, թե ինչով են այդ համակարգերը տարբերվում ձկների օրգան համակարգերից։ Եկեք նախ եւ առաջ տեսնենք, թե արտաքին կառուցվածքում ինչ կար, որ թույլ տվեց երկենցաղներին ապրել նաեւ ցամաքում։ Ինչպես գիտեք, երկենցաղ բառը նշանակում է երկու կենցաղ ունենալ։ Այսինքն, գորտերը իրենց կյանքի մի մասը անցկացնում են ջրում, մյուս մասը ցամաքում։ Երևի լսել եք, որ գորտերը ունեն շերեփուկներ, եւ գորտի ձվից դուրս եկած շերեփուկը իր կյանքը անցկացնում է ջրում։ Այն ավելի նման է ձկներին, այսինքն շնչում է խրիկներով, ունի կողագից եւ չունի վերջույթներ։ Երևի կհարցնեք, թե ինչ է վերջույթը։ Մարդու ոտքերը եւ ձեռքերը նրա վերջույթներն են։ Ուրիշ ինչ առանձնահատկություններ ունեն գորտերը, բացի այն, որ գորտի շերեփուկը իր կյանքը անցկացնում է ջրում։
եկեք միասին հասկանանք, թե ինչպիսի հատկանիշներ են անհրաժեշտ կենդանուն, որը պետք է ապրի ցամաքի վրա։ Մենք երբ ձկների մասին խոսեցինք, ասացինք, որ ձկները ունեն կմախք, եւ այն թույլ է տալիս նրանց ունենալ մարմնի կոնկրետ ձև, նաեւ կմախքին ամրանում են մկանները։ Հետևաբար, մյուս բոլոր ողնաշարավոր կենդանիները ևս պետք է ունենան այս հատկանիշը, որպեսզի կարողանան ունենալ մարմնի կայուն ձև և որպեսզի կարողանան տեղաշարժվել ցամաքի վրա։ Ցամաքում տեղաշարժվելը շատ ավելի բարդ է, քան ջրում, և դրա համար պետք է կմախքը շատ ավելի ամուր լինի։ Այդ պատճառով էլ երկենցաղների կմախքի ոսկրերը շատ ավելի ամուր և հաստ են, քան ձկներինը։ Դրանից բացի, ինչպես տեսել եք, գորտի ետևի վերջույթները, այսինքն ոտքերը, շատ ավելի երկար են, քան առջևի վերջույթները, և դա օգնում է, որպեսզի գորտերը կարողանան ցատկել։ Երկենցաղների մյուս տեսակների, սալամանդրերի մոտ, սակայն, հետևի վերջույթները ավելի երկար չեն։ Բոլոր երկենցաղներն ունեն մեկ շատ կարևոր առանձնահատկություն. նրանց մաշկը մերկ է և խոնավ։ Ինչի համար է դա պետք։ Մենք բոլորս գիտենք, որ երկենցաղները չեն կարող ապրել շատ չորային պայմաններում, և նրանց անհրաժեշտ է անընդհատ լինել խոնավության մեջ։ Ինչու է դա անհրաժեշտ։ Դրա պատճառն այն է, որ երկենցաղները շնչում են նաև մաշկով, այսինքն խոնավ մաշկը անհրաժեշտ է, որպեսզի տեղի ունենա գազափոխանակություն, միջավայրից թթվածին անցնի երկենցաղի արյան մեջ, իսկ արյան մեջ եղած ածխածտու գազը կարողանա դուրս գալ օրգանիզմից։ Արտաքին կառուցվածքի այս առանձնահատկությունը հատուկ է երկենցաղներին, բայց հատուկ չէ սողուններին։ Եկեք մտածենք, թե ինչու։ Սողունները, օրինակ օձերը, կարող են ապրել շատ ավելի չորային պայմաններում, հետևաբար նրանք պետք է ինչ-որ կերպ պաշտպանվեն ջրի կորստից։ Դրա համար նրանց մաշկը շատ ավելի չոր է և ծածկված է թեփուկներով։ Երևի տեսել եք օձերի թեփուկները կամ մողեսների թեփուկները։ Եթե անդրադառնանք սողունների կառուցվածքին, ապա կտեսնենք, որ սողուններն ունեն բացի չոր մաշկը նաև լավ արտահայտված պարանոց, օրինակ մողեսները։ Իսկ օձերը տարբերվում են մողեսներից նրանով, որ վերջույթներ չունեն, շարժվում են սողալու օգնությամբ։ Կմախքի մյուս կարևոր առանձնահատկությունը, որով սողունները տարբերվում են երկենցաղներից, դա ողնաշարի գոտկային հատվածի առկայությունն է։ Մարդիկ ևս ունեն գոտկային հատված ողնաշարում, դա գտնվում է այս հատվածում։ Կմախքի մեկ այլ կարևոր առանձնահատկություն, որը անհրաժեշտ է նշել, դա կրծքավանդակի առկայությունն է։ Մողեսները ունեն կրծքավանդակ։ Ինչ է դա նշանակում? Որ մողեսների ողնաշարին միացած են կողոսկրեր, իսկ կողոսկրերը դիմացից միանում են կրծոսկրին։ Մարդիկ ևս կրծքավանդակ ունեն, իսկ այգորտը կրծքավանդակ չունի։ Այս կարևոր առանձնահատկությունը շատ մեծ տարբերություն է մտցնում նրանց շնչառության գործընթացի մեջ։ Այժմ եկեք մի քիչ խոսենք նրա մասին, թե ինչպես են շնչում գորտերը և ինչպես են շնչում մողեսները։ Մողեսների շնչառությունը նման է մարդկանց շնչառությանը, այսինքն կրծքավանդակի մկանների կծկումների շնորհիվ կրծքավանդակը մեծանում է և օդը ներթափանցում է թոքեր, այնինչ գորտերը կրծքավանդակ չունեն։ Այդ դեպքում հարց է առաջանում, իսկ ինչպես են շնչում գորտերը։ Գորտերի շնչառությունը անվանում ենք դրական ճնշման շնչառություն։ Ինչ է դա նշանակում? Դա նշանակում է, որ գորտերը օդը ուժով մղում են դեպի իրենց թոքեր, ոչ թե ներս են քաշում թոքերի մեջ, ինչպես մարդիկ և մողեսները։ Դրա պատճառը, ինչպես ասացինք, այն է, որ գորտերը կրծքավանդակ չունեն և չեն կարող մկանների օգնությամբ մեծացնել թոքերի ծավալը։ Շնչառության մյուս առանձնահատկությունը այն է, որ մողեսների մաշկը չոր է, հետևաբար թույլ չի տալիս, որ գազերը մաշկով անցնեն արյան մեջ և արյան միջից դուրս գան դեպի շրջապատող մթնոլորտը։ Իսկ գորտերի պարագայում դա այդպես չէ, նրանք շնչում են ինչպես թոքերով, այնպես էլ մաշկով, և գումարած դրան ավելանում է նաև գորտերի բերանակլանային խորոչը։ Եթե անդրադառնանք կառուցվածքի և շնչառության միջև կապին, թերևս այսքան այսօր մեզ բավական է։
Մարսողության համակարգում շատ մեծ փոփոխություններ ձկների համեմատությամբ տեղի չեն ունեցել։ Ինչպես եւ ձկները, այստեղ եւս մարսողական խողովակը կազմված է բերանից, կլանից, կերակրափողից, տամոքսից, բարակ եւ հաստ աղիքից։ Ուղիղ աղիքից հետո կա մեկ տարբերություն։ Այդ տարբերությունը կոյանոց կոչվող կառուցվածքն է։ Երկենցաղների եւ սողունների ուղիղ աղին ավարտվում է կոյանոցով, որը բացվում է դեպի դուրս։ Կոյանոցի մեջ են բացվում նաեւ սեռական գեղձերից եկած ծորանները, միզածորանը։ Ինչպես եւ ձկները, սողունները եւ երկենցաղները եւս ունեն մարսողական գեղձեր։ Այսինքն, իրենք եւս ունեն ենթաստամոքսային գեղձ եւ լյարդ, որոնց ծորանները բացվում են բարակ աղիքում եւ բարակ աղիքի արտադրած հյութի հետ միասին օգնում են, որպեսզի կերած սնունդը հեշտությամբ մարսվի։ Այժմ եկեք անդրադառնանք արյունատար համակարգին։ Եթե ձկների մոտ շնչառության օրգանները խրիկներն էին, ապա այստեղ մենք տեսանք, որ կան թոքեր։ Եվի տարբերություն ձկների, որոնց արյունատար համակարգը կազմված էր երկխոր սրտից եւ արյան շրջանառության մեկ շրջանից, մենք ունենք ավելի բարդ կառուցվածք։ Եվ ամենամեծ տարբերությունը կայանում է սրտի երախորշ կառուցվածքը։ Սողունների եւ երկենցաղների սիրտը բաղկացած է 3 խորոչներից՝ 2 նախասրտերից եւ 1 փորոքից։ Նկարենք դա։ Երկու նախասրտերը բացվում են փորոք կոչվող խորոչի մեջ, այսինքն նախասրտերից արյունը լցվում է փորոք։ Աջ նախասրտից փորոք լցված արյունը գնում է դեպի կենթանու թոքերը։ Թոքում թթվածնով հարստանալուց հետո արյունը վերադառնում է կենթանու ձախ նախասիրտը։ Ձախ նախասրտից արյունը լցվում է փորոք եւ գնում դեպի կենթանու մարմինը։ Ընդ որում անոթների կառուցվածքը այնպիսին է, որ գլուխը ստանա թթվածնով հարուստ արյուն։ Այսինքն փորոքից արյունը գնում է նաև դեպի մարմին։ Մարմնից արյունը վերադառնում է ոչ թե ձախ նախասիրտ, այլ աջ նախասիրտ։ Ինչպես տեսնում եք, մենք այստեղ ունեցանք արյան 2 շրջան։ Մեկը այն շրջանն էր, որի ժամանակ արյունը գնաց դեպի թոքեր եւ վերադարձավ ձախ նախասիրտ, մյուս այն շրջանը, երբ արյունը փորոքից գնաց դեպի մարմին եւ վերադարձավ աջ նախասիրտ։ Դրա համար էլ ասում ենք, որ երկենցաղների եւ սողունների արյունատար համակարգը ունի 2 շրջան։ Քանի որ թոքերը շատ մոտ են գտնվում սրտին, թոքային շրջանը ավելի փոքր է, այսինքն կարճ տարածություն է զբաղեցնում։ Դրա համար երբեմն թոքային շրջանին անվանում ենք նաև փոքր շրջան։ Մարմին գնացող արյունատար համակարգի շրջանին անվանում ենք նաև մեծ շրջան կամ համակարգային շրջան։ Սողունների սիրտը ունի մի փոքր տարբերություն։ Փորոքում կա ոչ լրիվ միջնապատ, իսկ մարդկանց պարագայում այդ միջնապատը արդեն ամբողջական է, այսինքն փորոքը եւս բաժանված է 2 աջ եւ ձախ մասերի։ Այժմ անդրադառնանք արտազատության համակարգին եւ տեսնենք, թե արտազատության համակարգը ինչով է տարբերվում ձկներից։ Մենք ասել ենք,
որ ձկների արտազատության համակարգում կան երիկամներ եւ միզածորան։ Այստեղ եւս յուրաքանչյուր երիկամ միզածորանով միանում է կոյանոցին։ Այնուհետև մեզը կոյանոցից անցնում է միզապարկի մեջ եւ միզապարկում մեզի բաղադրության մեջ եղած ջրի որոշ քանակությունը հետ է ներծծվում։ Իհարկե, սողունների միզապարկում ավելի շատ ջուր կհետ ներծծվի, որովհետև սողունները հարմարված են չորային պայմաններում ապրելուն եւ չորային պայմաններում կենսակերպի ամենակարևոր հարմարանքը դա ջրի խնայողությունն է, ամեն կերպ խուսափել ջրի կորստից։ Այնուհետև, երբ մեզը հավաքվում է միզապարկում, այն կարող է նորից կոյանոցով օրգանիզմից դուրս գալ։ Մյուս օրգան համակարգը, որի մասին կցանկանայի խոսել, դա նրանց բազմացումը ապահովող վերարտադրողական համակարգն է։ Այստեղ մենք ունենք շատ կարևոր տարբերություն։ Տարբերությունը կայանում է նրանում, որ եթե մենք ասացինք, որ երկկենցաղները սկսում են զարգանալ ջրում, ցողունները լիարժեք հարմարվել են ցամաքային կենսակերպին եւ ձվադրում են ցամաքում։ Նույնիսկ ջրային կրիաները ջրից դուրս են գալիս ցամաք, որպեսզի իրենց ձվերը դնեն առափնյա հատվածներում ավազի մեջ։ Նաեւ կարևոր տարբերություն է նրանց զարգացումը։ Գորտի ձվերից դուրս են գալիս շերեփուկները, որոնք սկզբնական շրջանում պետք է ապրեն ջրում եւ կարող են ջրից դուրս գալ միայն նրանից հետո, երբ արդեն կունենան թոքեր եւ կունենան վերջույթներ։ Սողունների պարագայում դա այդպես չէ։ Սողունների ձուն պատված է կաշվե նման ամուր թաղանթով, որը պաշտպանում է ձուն չորանալուց եւ ձվից դուրս է գալիս ոչ թե շերեփուկ, այլ մեծ չափահաս կենթանուն նմանվող, բայց չափերով ավելի փոքր մողես կամ ոց։ Վստահ եմ, դուք բազմաթիվ հեռուստատեսային հաղորդումների ժամանակ ականատես եք եղել դրան։ Կարող եք նաև ինտերնետում փնտրել եւ կտեսնեք շատ նկարներ թե շերեփուկների եւ թե մողեսների, օցերի, կրյաների, ձագերի։ Մյուս կարևոր օրգան համակարգը, որի մասին պետք է խոսենք, դա նյարդային համակարգն է։ Ինչպես եւ բոլոր ողնաշարավորները, երկկենցաղները եւ սողունները եւս ունեն կենտրոնական նյարդային համակարգ եւ նյարդեր։ Կենտրոնական նյարդային համակարգը, ինչպես եւ ձկների մոտ, կազմված է գլխուղեղից եւ ողնուղեղից։ Ողնուղեղից դուրս են գալիս նյարդերը։ Իսկ գլխուղեղը, ինչպես եւ ձկները, կազմված է 5 բաժիններից։ Այստեղ կարևոր է նշել, որ սողունների արջևի ուղեղը եւ ուղեղիկը շատ ավելի զարգացած է, քան երկկենցաղներինը։ Եկեք մտածենք, թե ինչու։ Երևի տեսել եք, թե ինչքան ավելի բարդ շարժումներ կարող են անել մողեսները, իսկ գորտերը միայն 4 թաթերի վրա կարողանում են ցատկոտել։ Հետևաբար, հավասարակշռությունը պահելու մեծ խնդիր չունեն, իսկ մողեսները իհարկե ունեն, նրանք ավելի բարդ վարքագիծ ունեն։ Իսկ մենք հիշում ենք, որ վարքագիծը պայմանավորված էր արջևի ուղեղով։ Մյուս բանը, ինչի մասին պիտի խոսենք, դա զգայարաններն են։ Եթե հիշում եք, մենք ասել ենք, որ ձկները ունեն լսողություն, եւ լսողության օրգանը ներքին ականջն է։ Երկկենցաղների եւ սողունների պարագայում կա նաեւ միջին ականջ։ Այսինքն նրանք ունեն թմբկաթաղանթ, որը օդի տատանումներից տատանվում է եւ այդ տատանումները հաղորդում է ականջի ոսկրիկին, որն էլ այդ տատանումը ուժեղացնելով հաղորդում է ներքին ականջին։ Երկկենցաղները եւ սողունները ունեն աչքեր, այսինքն ունեն տեսողություն։ Գորտերը տեսնում են շարժվող առարկաները, իսկ այ մողեսները շատ լավ տեսողություն ունեն։ Եթե խոսենք մյուս գայարանների մասին, կարող ենք ասել, որ սողունների լեզուն ծառայում է նաև որպես շոշափելիքի օրգան։ Ամփոփելով կարող ենք ասել, որ այս ողնաշարավոր կենթանիների բոլոր հիմնական տարբերությունները օգնում են նրանց գոյատևել ցամաքում, այսինքն ջրից դուրս։ Այսքանով կավարտենք, եւ ես ձեզ խորհուրդ կտամ ուսումնասիրել ձեր դասագրքի նյութը, որպիսի գտնեք
այլ առանձնահատկություններ, որոնք կարող են վերաբերվել թե գորտերին, թե սալամանդրերին եւ թե կրյաներին, եւ տալ ձեզ մեկ առաջադրանք։ Ես այսօր խոսեցի մողեսներից, մի փոքրիկ անդրադարձ կատարեցի օցերին, բայց փորձեք պարզել, իսկ կրյաները ինչով են տարբերվում մողեսներից եւ օցերից։ Շնորհակալություն ուշադրության համար։ Բարև ձեզ, երեխեք։ Այսօր մենք կխոսենք մի թեմայից, որը շատ հաճախ խոսվում է, այնպես չի, որ միայն դասերի ժամանակ է խոսվում, հաճախ նույնիսկ մեծերն են քննարկում, վիճում են, բայց երևի թե արժի նաև ձեր հետ քննարկել այս ամեն ինչ։ Խոսքը մեսրոպատար հայատար գրելու մասին է։ Հիմա ես պատկերացնեմ, որ մի մասը կասի, բայց մենք շուտվանից հայատար են գրում, մի մասը կասի, ադե զզվացրեցին, ամբողջ օրը դրա մասին են խոսում, ինչքան կարելի է, ոնց գրել եմ, տենց էլ գրեմ։ Եկեք հիմա չվիճենք, ուղղակի ուզում եմ պատմել մի քիչ ընդհանրապես այն բանի մասին, թե ինչու մենք այս թեմայի մեջ ընդհանրապես կանք, այս պահին ինչու ենք քննարկում այս թեման, ինչու մենք ամբողջ համացանցի զարգացման ընթացքում չենք սովորել գրել հայերեն։ Իրականում այս խնդիրը ունի պատմություն, որը դուք հաստատ մեծամասնությունը տեղյակել չեք, որովհետև երբ որ այս ամենը սկսվեց, դուք ծնված էլ չէիք։ Այնպես որ մի երկու խոսքով անդրադառնամ հայալեզու ինտերնետի։ Հին-հին ժամանակներում, ես որ ասում եմ հին-հին ժամանակներ, դա ընդամենը մի 15 տարի առաջ էր եւ դրանից մի քիչ ավելի վաղ ընթացքում, համացանցում ընդհանրապես հայերեն գրել հնարավոր չէր։ Կար մի հատ մեծ շատ գլոբալ խնդիր։ Այդ ժամանակ տարբեր երկրներում զարգացել էին տարբեր ստանդարտներ գրելու համացանցում, որտեղ համացանցը շատ երիտասարդ է, այսպես որ վերցնենք, ընդամենը մի 27-28 տարի է, ինչ այն տեսքի համացանցը գոյություն ունի, որը մենք այսօր պատկերացնում ենք։ Մինչ այդ էլ ինքը կար, բայց դա ավելի շուտ այսպես նամակների կամ հաղորդակցությունների փոխանցում էր, եւ web-ը, այսինքն այն, որ դուք դիտարկիչով, բրաուզերով բացում եք եւ ինչ-որ նկարներ եք տեսնում եւ այլն, այդ ամենը սկսվել է մոտավորապես 90-ականների սկզբներ։ Եվ որպես ստանդարտ անգլերենն էր, որովհետև այս ամեն ինչը սկսեց զարգանալ հիմնականում ԱՄՆ-ում, որովհետև ինտերնետի սկիզբը հենց այնտեղ էր դրվել։ Հետո ոնց որ ասած տարածվեց մեծ երկրներով, որտեղ կային գիտնականներ, որոնք այս ամեն ինչը զարգացնում էին, որտեղ կար ֆինանսներ, այս ամեն ինչը զարգացնելու, որովհետև այն ժամանակ համացանցը շատ թանկ հաճույք էր եւ հիմնականում համալսարաններն էին կարողանում ինչ-որ բան տեղադրել, փոխանցել իրար գիտական հոդվածներ եւ այլն, հետագայում արդեն սկսեց դառնալ ավելի այսպես համամարտկային երևույթ։ Բայց համացանցը զարգանում էր, իսկ հայալեզու բովանդակությունը ոչ, մի քանի պատճառով։ Պատճառ համար մեկն այն էր, որ մենք փոքր ժողովուրդ էինք եւ մենք բավականին թույլ զարգացած տեխնիկապես համացանցի տեսանկյունից թույլ զարգացած էինք։ Չնայած որ խորհրդային ժամանակներում օրինակ առաջին համակարգիչները սովետական միությունում, խորհրդային միությունում ստեղծվել էին հենց Հայաստանում, բայց 90-ականների առաջին փուլում մենք ժամանակ չունեինք զբաղվել բարձր տեխնոլոգիաները, որովհետև գիտեք, Արցախյան պատերազմն էր, շատ ծանր իրավիճակ էր, էլեկտրականությունը ամիսներ կային, որ ընդամենը 1-2 ժամ ունեինք էլեկտրականություն, ինչ համացանց, ինչ բարձր տեխնոլոգիաներ եւ այլն։ Պատերազմը ավարտվեց, հետո շատ ծանր տնտեսական իրավիճակ էր երկրում, իսկ հետո եղավ մի ոչ բարենպաստ մի բան, ամբողջ հեռահաղորդակցության ոլորտը, որը այդ բառը թող շատ չվախացնի ձեզ, դա հեռախոսն է, համացանց, այսինքն այն ինչ որ դուք պատկերացնում եք, փոխանցվեց մի կազմակերպության որպես մենաշնոր, եւ երկար տարիներ այս ամենը չէր զարգանում, որովհետեւ երբ կա մենաշնոր, ընդհանրապես
զարգացումը կանգնում է հաճախ։ Դա մի քիչ հասարակագիտության թեմա է, բայց կողքից էլ եմ ասեմ, որ մենաշնորը լավ բան չէ։ Պետք է լինի մրցակցություն եւ մենք հենց այստեղ շատ լավ տեսանք, թե ինչ վատ է, երբ որ մեկ կազմակերպության ամուր ձեռքում է գտնվում հեղրա հաղորդակցությունը, ինտերնետը շատ վատն էր, շատ թանկ էր եւ հասանելի էր բնակության 1-2%-ին։ Ու բնականաբար զարգացում չկար, կայքեր գրեթե չկային, մեծամասնությունն էլ ստեղծվում էր ռուսերեն կամ անգլերեն, որովհետև ավելի շատ սփյուռքի հետ շփվելու համար էր, սփյուռքում գոնե ինչ-որ մարդիկ կային, որոնց հետ լինում էր շփվել։ Այդ պատճառով երկար տարիներ հայերենի ստանդարտը չէր մտնում միջազգային ստանդարտների տպագրական ինտերնետում տպելու համար։ Եվ շատ-շատ երկար ժամանակ պարզապես մեծ ռոպատար հնարավոր չէր համակարգչով տեքստեր գրել։ Այսինքն մարդիկ ստիպված գրում էին կամ ռուսերեն, անգլերեն շփվելով դրսի հետ, սփյուռքի կամ արտասահմանյան գործընկերների հետ, ու այդ մարդիկ շատ փոքրաթիվ էին, էլի հիշացնեմ, որտեղ ինտերնետից օգտվող շատ քիչ մարդ կար։ Կամ էլ ստիպված լատինատառ էին գրում։ Իհարկե հնարավոր էր կայքեր ստեղծել մեսրոպատար, բայց այդ կայքերը ընդերնելի դարձնելու համար դուք պետք է հատուկ ծրագիր քաշեիք, որը նույնիսկ անուն եմ հիշում, կոչվում էր NLS, National Language Support։ Այդ ծրագիրը պետք է տեղադրեիք ձեր համակարգչի վրա, կայք մտնելուց հատուկ իրան գործածեիք, որպեսզի այդ խզբզանքը, որը հայտնում էր ձեր աչքի առաջ, դառնար հայերը։ Եվ այս ամենը ստեղծեց բնավորություն։ Մարդիկ, երբ որ երկար տարի հայերեն գրում էին լատինատառ, քիչ-քիչ դա դարավ սովորություն, մինչ այլ ժողովուրդները, այլ ազգերը իրենց բուբենից էին օգտվում։ Եվ երբ որ այս հնարավորությունները ստեղծվեցին, արդեն բնավորությունը ձևավորվել էր։ Բացի դրանից, մեկը մեծ կորպորացիաները շատ երկար էին գալիս դեպի հայերենը։ Մեկը Windows-ի վրա հայերենը նորմալ չէր, ինչ-որ տարերը տարօրինակ տեղ էին դասակարգված, նույնը հեռախոսների վրա։ Շատ լավ մի գործ արեց մի մարդ, որը ստեղծեց այս ծրագիրը, որը Cadavina կոչվում եւ առ այսօր շատերը օգտագործում են։ Ռաֆիկ Մարությանն էր ստեղծել, որը հիմա արդեն ողջ չէ, բայց այս մարդը փաստացի հայաստանցիների եւ հայերի համար շատ մեծ գործ արեց, որտեղ թույլ տվեց վերջապես արագ մարդավարի տպել համակարգչի վրա հայերենով։ Եվ այն մարդիկ, որոնք ցանկություն ունեին, սկսեցին հայերեն սովորել, մեսրոպատար տպել։ Բայց մեկա, երբ որ հեռախոսների վրա երկար տարիներ էլի չկար հայալեզու ստեղնաշար, էլի մարդիկ արագ-արագ սովորում էին լատինատար տպել, կամ այն մարդիկ, որոնք ապրում են օրինակ Ռուսաստանում կամ ռուսալեզու համայնքներում, իրենք էլ քյուրեգատար են տպում, հա, ռուսերեն տարերով են տպում, այսպես շատ տարօրինակ բառեր են աճ ստացվում։ Բայց հիմա մենք ապրում ենք մի աշխարհում, որտեղ հայերենը ընդգրկված է բոլոր ստանդարտների մեջ։ Մենք կարող ենք շատ արագ, շատ հեշտ մեր հեռախոսի մեջ ներբեռնել հայերեն ստեղնաշարը, համակարգչի մեջ միացնել։ Ես հիմա չեմ ուզում ձեզ տեխնիկապես բացատրել, որովհետև դա իսկապես շատ հեշտ է արվում։ Մնում եմ մի հատ Google-ով գրել ինչպես անել եւ բազմաթիվ տեսանյութեր կգան, տեքստեր կգան։ Շատ հեշտ էս ամեն ինչը կարող եք անել ու մի ասեք ինձ, որ շատ բարդ է։ Դա այն հարցն է, որը միայն ցանկություն է պետք, որպեսզի շատ արագ իսկապես հրոպեների հարցը ներբեռնեք եւ հանգիստ օգտվեք մեսրոպատար հայերենից։ Թե չէ, ստացվում այնպես, որ մենք այսօր ունենք մի շարք հայերեններ։ Վաղտին, երբ որ մեսրոպ Մաշտոցը ստեղծեց հայերեն այբուբենը, հենց դրա համար էր, որպեսզի ուրիշ լեզուների տարերով, օրինակ հունական տարերով չգրեն։ Առաջել ոնց որ ասած ճակետներով ասած SMS-ները գնում էին, ոնց որ հիմա լատինատար են գրում, գրում էին հունարեն, հայերեն բառերը։ Մեսրոպ Մաշտոցը կարծես թե այդ հարցը լուծեց, բայց մենք նորից ոնց որ հետաճ ենք ապրել, եւ ասեմ ձեզ, որ
կարող է փնփնթակ, ասեք որ տենց ավելի արագ է, ավելի հեշտ է, սխալները չեն երևում, բայց մի քանի բան ասեմ։ Առաջինը դուք տենց չեք էլ սովորի նորմալ հայերեն գրել, կարդալ, եթե նստեք լատինատառի վրա։ Մարդ սովորում է, երբ որ օգտվում է, թեկուզ սխալներով գրեք, բայց իրար ուղղելով քիչ-քիչ կգաք ճիշտ հայերենի։ Երկրորդը ասեմ ձեզ, որպես մարդ, որ անընդհատ նամակներ է ստանում տարբեր տեղերից, մարդիկ ինչ-որ բաներ են գրում, խնդրում, բողոքում եւ այլն, եւ մեծամասնությունը գրում է ոչ մեսրոպատար, բայց հայերեն, ընդ որում խոսքը դպրոցականների մասին չէ, այլ հասուն Հայաստանի եւ այլ երկրների քաղաքացիների մասին։ Շատ հաճախ անհասկանալի է, թե ինչ են գրում։ Ձեզ օրինակ բերեմ, օրինակ հպարտ բառը, ով ոնց ուզում գրում է, օրինակ ռուսերեն մեկը գրում է խպարտ, այս լավ բառեր եմ գրում, լինում է մեկ-մեկ նենց տարօրինակ բանը լինում, վատ բառեր է ստացվում, մարդ չի էլ ընկալում, որ լավ բան չի գրում։ Մարդ կա, ուրեմն, որպեսի հն խ չլինի, գրում է մի հատ, ուրեմն, անգլերենի է անցնում, գրում է հ, նորից վերադառնում է ռուսերենի, գրում է այս պարտ մասը, որպեսի կարդացվի հ պարտ։ Մեկը նպարտակարդում, մեկը հպարտակարդում, մեկը խպարտակարդում։ Ես լավ օրինակ եմ բերում ձեզ, որտեղ գոնե կարելի է մոտավորապես հասկանալ ինչի մասն է խոսքը։ Ինձ ուղարկված նամակների 70%-ը անընթերնելի են, որովհետև օրինակ ձեր մոտ էլ կա դա։ Դուք ընկերներով իրար հետ լատինատար հայերենով շփվում եք եւ ձեր մոտ ձևավորվել է ձեր ներքին բարբառը։ Դուք արդեն գիտեք օրինակ ծն ու ճն ոնց եք գրում։ Դուք պատկերացնում եք ճն լատինատար քանի ձևով կարելի է գրել։ Մարդ կա միայն անգլերեն սի տառնա գրում եւ դա համ ծ-ի է, համ չ-ի է, համ ճ-ի է, համ էլ ծ-ի է, մեկ-մեկ էլ սի է։ X տառը միտեղ խ-ի են կարդում, միտեղ X-ի են կարդում։ Ահա որը։ Դա ստացվում է, որ մենք երեքի բարբարներ ունենք համով հոտով։ Մի հատ էլ ձևավորվում է ինտերնետային բարբարները, որոնք հեչ համոհոտ չունեն ու մարդիկ արդեն սկսում են իրար չհասկանալ, որովհետև դուք ձեր խմբով իրար հասկանում եք, հետո մի խումբը մյուսին է գրում, իրար սկսում եք նորմալ չհասկանալ, որովհետև անընթերնելի է։ Այնպես որ, չգիտեմ, խնդրանք ասեմ, թե պաղատանքների չեմ անցնի, ուղղակի հասկացեք, որ մենսրոպատար գրելը առաջինը շատ ավելի գեղեցիկ է։ Երկրորդը վերջապես պետք է հասկանանք, որ շատ քիչ ժողովուրդ ունի, որ կա, որ ունի իր այբուբեն։ Դրանք ընդամենը մի քանի տասնյակ։ Եվ թողել մեր այբուբենը, որը առավելևս շատ ավելի լայն է, եւ լատինատարն ու քյուրեղատարը ռուսերեն այբուբեն ուղղակի չեն կարողանում իր մեջ պարունակել մեր հնչյուններ։ Եվ վերջիվերջո մեսրոպարա տպելով հավաստիացնում ձեզ, շատ ավելի արագ կսովորեք գրագետ գրել, որտեվ լատինատարը հակառակը, շատերը հենց լատինատար են գրում, որտեվ ասում են դե լավ չգիտեմ այս բառը, այստեղ դ-եր թե թ-եր, սենց անկապ անցնում եմ, չեն նկատում, բայց տենց էլ կսովորես ու չես էլ իմանա դ-ա թե թ-ա, իսկ սենց գոնե քիչ-քիչ կկրթվես, ամաչելու բան չկա ինձ թվում, եթե դպրոցականը մի քիչ անգրագետ է գրում, ամաչելու է, երբ որ մարդ չի ուզում սովորել։ Երևի թե այսքանով եզրափակվեմ, եւ եթե հանկարծ հարց լինի, թե ոնց հեռախոսի կամ համակարգչի վրա հայերեն տեղադրել ստեղնաշարը, գրեք, բայց հերթով գրեք միանգամից, սա բոլորով չգրեք։ Այսօր այսքանը։ Առողջ եղեք, չհազակ չփրշտակ ուրիշների վրա հատկապես, ցտեսություն։ Ողջույն սիրելի դպրոցականներ եւ ծնողներ, հուսով եմ հաճույքով մասնակցում եք ֆիզկուլտուրայի դասերին։ Սկսենք նախավարժանքից։ Կատարում ենք թեթև վազքեր։ Ինչպես գիտեք, պետք է մտակացնենք մկանները եւ մարմինը ու հետո նոր անցնենք ավելի բարդ վարժությունների։ Ոտքերը դա ծալեցինք հետ, ձեռքերով հասնում ենք գրունկներին։ Կատարում ենք 8-ից 10 անգամ, որից հետո ծնկները բարձրացնելու ենք վերև։ 2, 3, 4, 5, 6, 7, 8, հիմա ցատկելու ենք կողքից կողք։ 3, 4, 5, 6,
7, 8, 9, 10. Հաջորդ վարժության համար մենք կատարելու ենք կքանիստ, ձեռքերը դնելու ենք հատակին, ոտքերով գնալու ենք հետ, քայլելու ենք առաջ ու կանգնելու ենք, վարժությունը կատարելու ենք 8 անգամ, 2, 3, վարժության կատարման ժամանակ աշխատում ենք կոնքը պահել ուղիղ ուսերի ուղությամբ, չիչացնելով ներքև, այսինքն չենք իջացնում ներքև, այլ պահում ենք ուղիղ, եւս 3 անգամ, ձեռքերը դնում ենք ուսերի տակ, որ ավելի հեշտ կատարենք, կատարում ենք վերջինը, եւ վերջ, այսօրվա դասի համար ձեզ անհրաժեշտ է լինելու գնդակը, վերցնում ենք գնդակը, ոտքերը դնում ենք կոնքից մի փոքր լայն, ձեռքերով հասնում ենք հատակին, կանգնում ենք, եւ գնդակով պտույտ ենք կատարում գլխավերևում, մի անգամ աջ կողմ ենք կատարում, մի անգամ ձախ կողմ, 3, 4, 5, 6, 7, 8, ամեն կողմի համար կատարում ենք 8 անգամ, 1, 2, 3, 4, եւս 4-ը, 4, 3, 2, եւ վերջին. Հաջորդ վարժության համար մենք պետք է կատարենք քայլ հետ, քայլ ենք կատարում հետ, նստում ենք, ձեռքերը տանում ենք հակառակ կողմ եւ ուղղվում ենք, նույնը կատարում ենք մյուս ոտքի համար, քայլ հետ, ուղեցինք ձեռքերը տարանք կողք եւ քայլ առաջ, կատարում ենք 8 անգամ ամեն ոտքի համար, 2, 3, 4, մեջքը պահում ենք ուղիղ, 5, 6, 7, եւ վերջինը 8, հաջորդ վարժությունը կատարելու ենք քայլ առաջ, կատարում ենք քայլ առաջ, նստում ենք, գնդակ անցկացնում ենք ոտքի տակով եւ կատարում ենք քայլ հետ, քայլ առաջ, գնդակ անցկացնում ենք ոտքի տակով, քայլ հետ, 2, 3, այս վարժության ժամանակ ուշադրություն ենք դարձնում, որպեսզի շատ առաջ չգանք ծնկով եւ ծունկը թաթից առաջ չանցնի, եւս 4 անգամ ամեն ոտքով, 3, 2, եւ վերջինը. Վերջին վարժությունը, որ պետք է ցույց տամ, նստում ենք հատակին, մարմինը տանում ենք հետ, մի փոքր ձեռքերով ձգվում ենք կողք եւ գնդակը տեղափոխում ենք կողքից կողք, եթե այս վարժությունը բավականին հեշտ կլինի ձեզ համար, կարող եք մեկ ոտքը կտրել հատակից, բարդացնել շարժումը, որից հետո կարող եք երկու ոտքը կտրել հատակից եւ շարունակել վարժության կատարումը առանց ոտքերի օգնության, կատարում ենք 10-ից 20 անգամ եւ ավարտում ենք շարժումը, մի քանի անգամ էլ եւ վերջ, իսկ հիմա այստեղ հրավիրում եմ Արամին ավելի բարդ վարժություններ կատարելու համար, շնորհակալություն Մանան, ողջույն բոլորին, մարզումները սեփական մարմնի քաշով շարունակվում են եւ առաջին վարժությունը, որը ես ձեզ կցուցադրեմ, նպատակահուված է նրա համար, որպեսզի սրտանոթային համակարգը ավելի արագ ներգրավենք աշխատանքի մեջ եւ մարզման մեջ, ձեռքերը գլխավերևում պահած, ձեռքերը ու ոտքերը բացում ենք միաժամանակ դուրս եւ գլխավերևում մոտեցնում իրեն, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 1, 2, 3, 4, 5, 15 անգամ կատարելուց հետո մի փոքր շնչենք եւ կատարենք երկրորդ 15-ը, որպեսզի սրտանոթային համակարգը ավելի արագ ներգրավենք մարզման մեջ, հետագայում դա մեզ կօգնի, որպեսզի դիմացկուն դառնա մեր մկանները եւ մեր օրգանիզմը, 15 անգամ կրկնենք, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 1, 2, 3, 4, 5, եւ վերջ, մի փոքր շնչենք
Եվ անցնենք երկրորդ վարժությանը, նպատակաուղված կլինեն ոտքերի մկանները զարգացնելու համար։ Կատարում ենք ցատկ դուրս կքանից, ձեռքով փորձում հասնել հատակին։ 15 անգամ։ Ձեռքերը հերթափոխով փոխում ենք։ 1 4 5 Վարժությունը կատարում ենք շատ սահուն։ 7 8 9 10 1 2 3 4 եւ 5 Շնչենք, թուլացնենք ոտքերը, կատարենք երկրորդ 15-ը։ Գնացինք։ 1 2 3 4 5 6 7 8 9 10 1 2 Եվ վերջ։ Քանի որ ստորին հատվածի մկանախմբերը արդեն մեզ մոտ հոգնել են, իսկ ծավալով ամենամեծ մկանախումբը մեր մոտ ոտքերից հետո դա մեջքի հատվածն է, մենք կացնենք մեջքի վարժություններին։ Պարկում ենք հատակին, ձեռքերը եւ ոտքերը փորձում ենք կտրել եւ բարձրանալ վերև։ Կարևորություն տվեք շնչառությանը եւ մեջքի ստորին հատվածը, որպեսզի կարողանանք ձգել եւ բարձրացնել վերև։ Կատարում ենք 10 անգամ։ Եվ 10։ Վերջացնելուց հետո մի փոքր հանգստանանք, կատարենք երկրորդ 10-ը։ Ձգվում ենք անպայման, որ մեջքը մեզ մոտ բացվի։ Գնացինք միասին։ 1 2 3 Փորձում ենք վերևում մի փոքրինչ դադար տալ։ 4 5 Կեսնարել ենք։ 6 Առանց շտապել։ 7 8 9 Եվ 10 Մեջքի հատվածի մկաններն էլ են մեր մոտ աշխատել։ Փորձենք անցնենք առաջնային հատված, աշխատեցնենք ձեռքերը եւ կրծքավանդակը։ Նախորդ օրերից հիշում եք, մենք կատարել էինք հերում վարժությունը, այսօր կկատարենք ձեռքերը մի փոքր ավելի նեղ դրվածքով եւ կփորձենք իջնել արտաշնչով բարձրանալ վերև։ Կատարում ենք 10 անգամ։ Բարձրանում ենք միջև վերջ։ Եվս 4 հատ։ 1 2 3 4 Ձգվում ենք, որպեսզի կարողանանք երկրորդ վարժությունը կատարել նույն կերպով ճիշտ։ Մկանները քարացած չմնան։ Գնացինք 10 անգամ։ 1 Ձեռքերը մոտ, ուղղում ենք միջև վերջ։ 2 3 Արտաշունչը հրելուց։ 4 5 6 7 8 9 Եվ վերջինը 10 Շնչենք մի փոքր եւ հանգստից հետո անցնենք հաջորդ վարժությանը, որի ընթացքում ներգրաված կլինեն ուսի արջևի հատվածի մկանախմբերը եւ նորից ստատիկ վիճակում ներգրավող բոլոր մկանները։ Հետ ենք վերադառնում նույն դիրքին, փորձում ձեռք պարզել ուսին եւ բացել առաջ։ Կատարում ենք 10 անգամ։ Ամենևին էլ հեշտ չէ այս դիրքում մնալ եւ վարժությունը ճիշտ ձևը կատարել։ 6 7 8 Փորձում ենք ձեռքը ուղղել լիարժեք ուղիղ։ 9 10
քանի որ ձերքերը աստիճանաբար էին բեռնվածության մեջ, նրանք երկուսն էլ հավասարաչափ աշխատանքի մեջ էին։ Կատարենք երկրորդ մոտեցումը։ 1 2 3 4 5 6 7 Չենք շտապում 8 9 10 Վերադառնանք հանգստի Կարգավորում ենք շնչառությունը Հանգստի ընթացքում կարող եք օգտագործել ջուր, որովհետև դուք նույնպես հեղուկ եք կորցնում Եվ վերջին վարժությունը, որը ես նախատեսել եմ, որն անելուց հետո ձեր մարմինն ամբողջությամբ կստացվի այսօր մարզված, դա որովայնի հատվածի համար նախատեսված վարժությունն է։ Պարկում ենք մեջքի։ Այս մեր մոտ բացված վիճակն է։ Փորձում ենք պարկել, ձգվել միջև վերջ, ոտքերով առաջ, ձեռքերով հետ։ Վերևում փորձում ենք միանալ ձեռքերը ոտքերը մոտեցնելով իրար։ Կատարում ենք սահուն կերպով 10 անգամ նույնպես։ 2 3 Ներքևում չունենք դաթար, 4, 5, 6, 7, 8, 9, 10. Շնչում ենք վերադառնում դիրքին, ձեզ համար բարդություններ չեն ստեղծվի, քանի որ դուք պետք է կենտրոնացած լինեք ամբողջությամբ շնչառությանը. Եվ չպետք է խոսենք, այլ կատարենք վարժությունը տրամադրված. 1, 2, 3, 4. 5 6 7 8 9 10 Եվ վերջ, այսօրվա համար նախատեսել ենք այս վարժությունները, որպեսզի մարզեիք ձեր ամբողջ մարմինը առանց որևիցե անհրաժեշտության գույքի։ Եվ այստեղ եմ ես հրավիրում Մանանին։ Սկսեցինք։ Սկսեցինք։ Ուրեմն պլանկա։ Պլանկա։ Մեկը կարող է կատարել պլանկա վարժությունը, մյուսը հենվում է մեջքին և կատարում է հրում վարժությունը։ Ու հետո փոխվում եք տեղերով։ Ինքն վարժությունը։ 4 5 6 7 8 2 ատել 9 10 Հուսով ենք այս վարժությունն էլ կկիրառեք ձեր պարապմունքների մեջ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, եթե կատարեցիք այս վարժությունները, մնացեք տանը և եղեք առողջ։